Ռուսները ավելի մեծ նա վտանգավոր խաղ են սկսել։ Ու ես էս էլ առիթա էլի ասեմ, շատ եմ մտածում, ասում եմ Նիկոլին ասում են, հա բա ոնց, պարոն Փաշինյան, ճիշտ ես գնա արդարությունը վերականգնի մեղքը հաջորդը, Ռուսները, մենք չենք դրանց այդ ապօրինությունների դրդեր, Նիկոլը հենա բաս ես օգոստոս 18-ին, հենա ես վաղուց է ասում, ասում են Նիկոլին բերելու են սրանց փուրը տան, որ ապացուցեն, որ Ռուսները ոչ մի ստորությունների հետ կապ չունեն, դրանք են արել, ու Նիկոլը դա օգոստոս 18-ին ասեց, բայց իգիտի էդ է, կա ավելին, Երբ որ այդ խնդիրը լուծում են ձեր հետ արանքով հայտարություն են անում Լավրովի կոմից, որ մենք ձեզ տեր ենք հանգիստ նստեք, մի կոմից տարածում են Նիկոլը կոնֆլիկտի մեջ է Ռուսների հետ։ Նիկոլին առերևույթ թևերի տակ փափուկ բարձ են դնում, ուղարկում են դու ճիշտ ես պրոբլեմ չունես, ռուսը խիբդի վատ է ուզի հայ ազգի։ Մյուս կոմից նորից հակա Նիկոլին շառ են անում, որ ինքը չգիտեմ Սորոսը, Մորոսը, ինչի համար, որ իրանք Էրդողանի հետ գործարքան են Ղարաբաղի հետ կապված, հանգարց աղետի մեջ ընգնի Հայաստանը, իրանք Նիկոլին ըտեղ կդնեն ժերտվակը տան, չեմ ասում խփելու իմաստով, այսինքն Նիկոլի վրա սպիսատ կանեն, Քոչարին կբերեն իշխանության, իբր կկանխեն, հետո որ հաջորդի մեջ իմ նման ասեն, դե տեսակ ռուսը չեն հերթական անգամ ծախեց հողերը, կասեն չէ մարդ, ինչ են ռուս, էն Սորոսի կոմից հեղափոխություն արած Նիկոլ Փաշինյանը եկավ ռուսների դեմ դարսվավ, ռուսները դրա համար սենց արին, Հիմա լավ էր Քոչարն եկավ, փրկեց երկու շրջանը կորցրին, գոնեն իրեք շրջանը մնաց, բան, ախպերը ավելի լավ է, ոչ էլ Քոչարն էլի, մենակ մեր երեխեքը չմեռնեն։ Նաև մի ուրիշ բան էլ ասեմ, ես պնդում էի, ասում էի, կտեսնեք Պուտինի կաբինետում, նստել են, դա էսի էս ապրիորը, հիմա ասում եմ, կտեսնեք հիմա մի մասը, կանչել է Պուտինը, ասել է ախպեր, Սերժի հետ պայմանավորվածություն ունեիր, որ գնաց վարչապետ։ Սերժը հա մատի պատատաներ սարքե 10 զոհը չեր լմ։ Ինքը ասում է ժորտը չի ընդունում, դու ասում ես սուտ ասում, ժորտի մի մասը չի ընդունում։ Հիմա դու պատրաստ ես, գնաս բերդի դռներով անցնես կամերներով, դու արդարացան համար կրիվ 10, եթե դու արդարես կարդանես, գրկաս իշխանության, պատրաստ ես, կոչենս լա հա։ Դե նա այդ արմով դուքով ասեք, Սերժը կարող է վախենար բերդ, մտնելուց ասել չէ, ինձ նվեր տվեք սպիտակ նժունքով գամ։ Քոչանը չէ, ինքը կռիվ տվող մարդ է։ Ասել է հախպեր, ես մեղավոր չեմ, պատրաստ եմ մտնեմ բերդ ու դակասատանեմ, որ ես անմեղ եմ, ասել են ուրեմն գրկած իշխանության։ Դրա համար ինչ գարանտիաներ է պետք։ Հիմնական ցուցմունք տվող ով է, բանը, Միքայել Հարությունյանը։ Ես այնուամենայնիվ ասում եմ, իմացեք, Նարիշկինը, Բորտնիկովը, Պուտինը կանչել են Խաչատուրովին, Քոչանին, Հարությունյանին։ Ասել են ոչ ոք ով աստեղ, Միքայել Հարությունյանը չթողեք եթա։ Հիմա եթե իրանք ասում են Հարությունյան Միքայելին չենք հանձնում, ուրեմն Քոչյանը եկել ասել է կրի բերդերով ու հետա իշխանության։ Ու իզեմ ես դա չեմ կարող տենամ, կարող սխալվում եմ, կներեք ինձ, սա իմ սուբյեկտիվ կարծիքն է, որը հիմնված է նախկին փորձերով։ Հարգելի գործընկերներ, նաև ուզում եմ հետևյալը ասել, տեղյակ եք, որ Սյունիքի մարզում ներկայումս տեղի են ունենում սահմանային կետերի տեղորոշման աշխատանքներ, և այդ տեղորոշման աշխատանքները ունեն որոշակի նրբություններ և որոշակի բարդություններ, բայց մեր համոզմունքն այն է, որ այդ աշխատանքը պետք է տեղի ունենա և այդ աշխատանքը անհրաժեշտ է Սյունիքի և ընդհանրապես Հայաստանի Հանրապետության անվտանգության ապահովման տեսանկյունից։ Ամեն դեպս մեր դիրքորոշումը և այդ թվում պաշտպանության նախարարության դիրքորոշումը այն է, որ մենք այս գործունեությամբ, որոնք կարող են ամենատարբեր մեկնաբանությունների տեղի տալ, ավելացնում ենք Սյունիքի անվտանգության երաշխիքները և Սյունիքի անվտանգության և Հայաստանի անվտանգության երաշխիքների նոր համակարգ ենք ձևավորում։ Իհարկե այնտեղ կարող են երկու բնակավայր ունենք, որոնց հետ կապված կարող են ծագել որոշակի հարցեր, մեկը Սյունիքի մարզի Որոտան համայնքի մասին է, գյուղի բնակավայրի մասին է, երկրորդը շուրնող բնակավայրի մասին է, որտեղ կան որոշակի սահմանային հարցեր, որոնց շուրջ ամենօրյա աշխատանք է տեղի ունենում, և այդ հարցերը կարող են որոշակի ցավոտ իրավիճակների բերել, բայց ես նաև ուզում եմ հավաստիացնել, որ բոլոր այն պարագաներում, եթե մեր քաղաքացիների շահերի տեսանկյունից որոշակի հարցեր կառաջանան, կառավարությունը
լիարժեքորեն եւ միարժեքորեն համարժեք փոխհատուցումներով հանդես կգա եւ մեր քաղաքացիների շահերը լիարժեք կլինեն պաշտպանված եւ այս առումով ուզում եմ խնդրել նաեւ իմիջայլոց այս համատեքստում շատ մեծ է տեղեկատվական ապա տեղեկատվական արտահոսքը, որովհետև ասենք մի դեպքի, օրինակ մենք երեք այսպես նայեցինք մի դեպքի վերաբերյալ կարող են լինել ասենք օրինակ հարյուրավոր հրապարակումներ, այսպես ասած տարբեր ռակուրսներով եւ տարբեր դրվագներով, այսինքն մի դեպքի վերաբերյալ կարող են լինել հարյուրավոր հրապարակումներ եւ այդ հարյուրավոր հրապարակումներից համապատասխան մասշտաբային տպավորություն ստեղծվի, ելի ուզում եմ կրկնել, որ Սյունիքի եւ ընդհանրապես Հայաստանի Հանրապետության միջազգայինորեն ընդունված ճանաչված տարածքից ոչ մի միլիմետր զիջման մասին խոսք չի եղել եւ չի կարող լինել։ Մյուս կողմից սա չի նշանակում, թե այս պրոցեսները պետք է համարել սահմանների դեմարկացիա եւ սահմանների դելիմիտացիա, դրանք բոլորովին տարբեր հարցեր են։ Այս փուլում տեղի է ունենում սահմանային որոշակի կետերի տեղորոշում, որի նպատակը, օպերատիվ նպատակը անվտանգության ապահովումն է, այսինքն այդ տեղորոշումները իրականացնել այնպես, որ անվտանգության որոշակի համակարգ գործի եւ այդ անվտանգության համակարգը լինի գործուն։ Եվ սա արվում է, էլի կրկնում եմ, անվտանգությունը ապահովելու համար։ Իհարկե մենք ունենք նոր իրավիճակ եւ այդ նոր իրավիճակը, նոր իրադրություն եւ այդ նոր իրադրությունը նոր որոշակի էմոցիաներ է առաջացնում, բայց էլի եմ ասում, մենք պետք է մաքսիմալ հանդարտ այս փուլը հաղթահարենք, որպեսզի արձանագրենք անվտանգության այն նոր համակարգի լիարժեք գործունեությունը, որը մենք այսօր կառուցում ենք, ստեղծում ենք կամ արդեն իսկ տեսականորեն ստեղծել ենք, մնում է դա գործնականում իրականություն դարձնել։ Այսօր ես առավոտյան նաև քննարկում եմ ունեցել Հայաստանի սահմանապահ զորքերի հրամանատարի հետ, տվել եմ կոնկրետ հանձնարարականներ եւ թե ինչպես մենք այս պրոցեսը կառավարենք, որպեսզի հնարավորինս սահուն ընթանա եւ մեր քաղաքացիների շահերը մաքսիմալ պաշտպանված լինեն։ Այդ թեման նաև փոխվարչապետի հետ են քննարկում, պաշտպանության նախարարի հետ, ազգային անվտանգության ծառայության տնօրենի, գլխավոր շտաբի պետի հետ, եւ ելի իմ կոչը եւ խնդրանքը այն է, որ մենք, այսինքն այդ իրողություն լինելու է, մի դեպքի վերաբերյալ կարող են լինել հազարավոր հրապարակումներ, 4 դեպքի վերաբերյալ կարող են լինել 4000-ավոր հրապարակումներ, բայց չի նշանակում, թե մենք գործ ունենք 4000 կամ 5000 կամ 10000 տարբեր դեպքերի հետ։ Մենք հստակ գիտենք, ընդ որում սանտիմետրի ճշգրտությամբ գիտենք, թե որտեղ է, որ մենք կարող ենք խնդիր ունենալ, ընդ որում նախնական կոմունիկացիա մեր մոտ եղել է խորհրդակցություն դեռ 10 օր առաջ, եւ եղել է հանձնարարական, որ նախնական կոմունիկացիա արվի այդ հատվածների բնակիչների հետ եւ նրանց մանրամասն տեղեկատվություն տրվի, թե ինչ պրոցես է տեղի ունենում, ինչ նպատակով է տեղի ունենում, եւ որ ամենակարևորն է, քաղաքացիների հնարավոր գույքային վնասները կառավարությունը ամբողջությամբ եւ լիարժեք կփոխհատուցի։ Սա որպես արձանագրում, այժմ ես առաջարկում եմ, որ քվեարկության դնենք հարց համար 46-ը, որ վերաբերվում էր Արցախի նախադպրոցական տարիքի երեխաների ամանորի աջակցության միջոցառումը հաստատելու համար։ Մենք երեխաներին 20000 դրամ շոկոլադի գումար ենք հատկացնում, այսինքն ձմեր պապիկ ավելի ճիշտ։ Ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ